Întrebăm parun minasi. Și noi călucun, argarjan nahaga, argili gortzen kirnes, când ar pogor nagitul a curen capfate, te harca in varcera lucian, este ain popohuciun nerihet, vori verabedial nahorteiscu, tarinerin bazmativ, arsadrum nerihan, samnadrakan bogokarkum jegav, arsuncum, կուտակային կենսաթոշակների մասին նոր խմբագրությամբ օրենք անցկացվեց այստեղ եւ հիմա փաստորեն այս հարցը ուղղակիորեն առնչվում է այդ օրենքով հարկային մարմնին վերապահված իրավասությունը ել ավելի, այսպես ասած, բարձեցնելուն կամ կատարելագործելուն։ Սակայն խնդիրների խնդիրը կա եւ շարունակում է մնալ այս համակարգի գործունեությունը։ Կուտակային կենսաթոշակների այն համակարգը, որ Հայաստանում է ներդրվել, բացարձակապես արդյունավետ չէ։ Սկսած այն բանից, որ այո, իսկապես կառավարությունը այստեղ պետք է ներկայացներ նախորդ երկու տարիների ընթացքում այս ուղղությամբ կատարված հատկացումների օգտագործման արդյունավետությունը, ավարտված նրանով, որ պետք է խթանիչ գործողություններ դրվեր կուտակային կենսաթոշակային համակարգի ուղղությամբ, ոչ այն է արվել եւ ոչ էլ այն։ Ավելին, բյուջեի մասին օրենքում, որ քվեարկվեց եւ երեք ընդունվեց, առաջին անգամ թեև ներկայացված է մուտք եւ ելք բյուջեի, սակայն այդպես էլ անորոշ եւ անհասկանալի է մնում այս միջոցների օգտագործման եւ հատկապես շահառուների, այսինքն ապագա կենսաթոշակառուների կամ ներկայումս աշխատողների, աշխատակիցների համար կուտակվող գումարների օգտագործման պետական կարգավորման արդյունավետ համակարգ։ Հիմա բերվել է եւ առաջարկվում է, որպեսզի հարկերի մասին օրենքում եւ կուտակային կենսաթոշակների մասին օրենքում կատարվի մի փոփոխություն, որպեսզի հարկային մարմինը, որպես հարկային մարմնի կողմից վերահսկվող եկամուտների գծով պարտավորություններ ճանաչի սոցիալական վճարները եւ գործադրի այս վճարները ժամանակին չկատարողի նկատմամբ որոշակի հարկադիր գործողություններ, այն է գույքը արգելանքի տակ վերցնի եւ սկսի մտնել հարաբերության մեջ գործատուի հետ մի կողմից, մյուս կողմից, այլ կամ երրորդ անձանց հետ մյուս կողմից։ Այսինքն, եթե օրինակ որևէ ձեռնարկություն իր աշխատակիցների գծով չի կատարել սոցիալական վճարները, ապա ճանաչելով դա որպես վերահսկվող եկամուտ հարկային մարմնի կողմից, արգելանքի տակ է վերցնում, արգելանքի է վերցնում այդ ձեռնարկության գույքը եւ այնուհետեւ առաջարկում է, ասում է, կամ բեր գրավի պայմանագիր կնքենք, դու երբ կփակես ժամանակացույցով, կամ երկրորդ տարբերակ, եթե ունես որևէ երրորդ կողմից պահանջի իրավունք, որ քեզ գումար պետք է տան, կարող ես զիջել ֆինանսների նախարարության օրինակ, որպեսզի նա կարողանա այդ պահանջով բավարարի սոցիալական վճարի կատարումը։ Թվում է, թե համակարգը ինքնին ավելի արդյունավետ է, քան այսօրվա գործողն է, որտեղ այսօրվա գործողը մի քիչ ավելի կոշտ է։ Բայց խնդիրը մնում է հետևյալում. առաջին անգամ կուտակային կենսաթոշակների մասին օրենքը սահմանադրական դատարանում բողոքարկվելու ժամանակ այս նորմերը ճանաչվեցին սահմանադրությանը հակասող եւ անվավեր, ելնելով այն մոտեցումից, որ այն ժամանակ կուտակային վճարը, պարտադիր վճարը, ներկայի օրենքով սոցիալական վճարը համարվում էր քաղաքացու սեպականությունը առանց դատարանի որոշմամբ տարված գումար, եւ հետեւաբար դա հակասում էր սահմանադրությանը եւ հետեւաբար անվավեր էր։ Այս խորամանկությունը, որ կիրառվեց, թե իբր սոցիալական վճարը սարքենք պարտադիր նպատակային վճար, որպեսզի այդ հարցը չառաջանա եւ բերվեց ու անցկացվեց կուտակային կենսաթոշակների մասին օրենքը, ըստ էության ոչ մի իր բովանդակության մեջ, իր խորհրդության մեջ ոչ մի բան չփոխեց։ Սակայն հիմա, երբ մենք դիտարկում ենք այս հատվածը, ստացվում է, որ պարտադիր նպատակային վճարը համազոր է դարձել հարկային պարտավորությունների եւ դրան համապատասխան սկսում է գործողություններ ձեռնարկվել։ Բայց սա նշանակում է նաեւ, եթե այդ հատվածում եք դիտարկում, նշանակում է խախտել համաչափության եւ ըստ էության սահմանադրության, թե գործող, թե առաջարկվող կամ ընդունված սահմանադրությամբ խտրականության արգելքի սկզբունքները։ Չի կարող ծննդյան թիվը պատճառ հանդիսանալ
տարբեր հարկային պարտավորությունների առումով, մարդու ծնունդը, մարդու աշխատանքային պայմանները եւ այլն։ Միջդեռ սրանով ավելենք խորացնում այս հարցը։ Երկրորդ կարևոր հանգամանքը ուղղակիորեն առնչվում է այն մեխանիզմի հետ, որը առաջարկում է եւ որով փաստում են վարչի իրավական հարաբերությունները փոխարինվում են քաղաքացի իրավական հարաբերությունների։ Սա կոնցեպտուալ վերանայում է մեր օրենսդրության շրջանակներում։ Երբ դուք հարկային պարտավորությունների շրջանակներում սկսում եք մտնել եւ քաղաքացի իրավական հարաբերությունների դաշտ կիրառեք։ Օրինակ, հարկային մարմնի պարտավոր է գումարը գանձել, արգելանքի տակ է վերցնում, հետո այդ նեղ վիճակում գործատուին սկսում ես առաջարկել տարբեր սխեմաներ, բանակցությունների սխեմաներ, որպեսզի գա քո հետ քաղաքացի իրավական հարաբերությունների մեջ մտնի։ Դա կոնցեպտուալ փոփոխություն է, ինչը նշանակում է ամբողջ հարկային օրենսդրության մեջ փոփոխություն։ Ես համաձայն կլինեմ, որ այս փոփոխությունը քննարկվի ընդհանուր հարկային օրենսգրքի շրջանակներում, ոչ թե առանձին վերցված հենց այս մի հարցի առումով։ Այդ տեսակետից ինձ համար ընդունելի չէ այս փոփոխությունը, որովհետև նորից եմ ասում, սա քաղաքացի իրավական հարաբերությունների հարց չէ, եթե սա դարձել եք վարչի իրավական հարաբերություններին, ինչին ես կատեգորիկ դեմ եմ, կտրուկ դեմ եմ, որ սոցիալական վճարը մնա շարունակի գործել այն ձևով, ինչ ձևով այսօր կա։ Բայց եթե դուք արդեն այս ձևով եք գնում, դա վերածել քաղաքացի իրավական հարաբերությունների նույնն է, թե մարդուն գցել զնդանը, հետո այդ մարդու հետ սկսել բանակցությունների մեջ մտնել, ինչ պայմաններում ինքը կարող է ազատվել, դա ճիշտ չէ, դա խախտում է հիմնարար սկզբունքները, թե անձի ազատության, իրավաբանական անձի ազատության և թե նաև քաղաքացի իրավական առումով։ Եվ վերջին հարցը, պարոն Միրումյան ջան, շատ սկզբունքային փոփոխություն է տեղի ունեցել սահմանադրությամբ, իսկապես առաջին անգամ վարչարարության սկզբունքներում սահմանադրական մակարդակի վրա դրվել է լսված լինելու իրավունքը։ Մենք էստեղ, այս համակարգում, շահառու պետք է ճանաչենք քաղաքացուն։ Եվ ըստ էության, եթե դուք գործողություն եք ձեռնարկում հանուն շահառուի, հանուն քաղաքացու, դուք պետք է լսեք նրան։ Նոր նման գործողություն ձեռնարկեք։ Ինչ եմ ուզում ասել, քանի որ ամենայն հավանականությամբ սահմանադրական փոփոխությունները տեքստը կհրապարակվի դեկտեմբերի 21-ին, ըստ գործող օրենքի, եթե սահմանադրական դատարան չի բողոքարկվում, ապա դեկտեմբերի 22-ից այդ նորմերը սկսում են գործել։ Դա նշանակում է այս օրենքը առնվազն խնդիր կունենա սահմանադրության հետ։ Դուք չեք դիտարկել այդ հարցում, այդ խնդիրը չեք դիտարկել այս նախագիծը բերելիս։ Եվ ուստի կոչս է ձեզ, եթե սա առաջին ընթերցմամբ ենք հիմա մենք քննարկում, անպայման, եթե ընդունվի առաջին ընթերցմամբ, այս հարցին անդրադարձ կատարվի։ Եվ վերջինը, ես նորից նայում եմ սոցիալական ոլորտի տված եզրակացությունը, ակնհայտորեն, ախր չի կարելի այսքան խեղաթյուրել այս ամեն ինչ, էլի, չի կարելի գրել դրական ազդեցություն ունի ռազմավարական կարգավորման տեսակետից, դրական ազդեցություն ունի շահառուների տեսակետից, այդ ով է շահառում։ Եթե դրական է, ուրեմն այդ դեպքում խնդրում եմ նաև սրան համազոր բերեք պետական բյուջեից, նույն քաղաքացուն, որ պետք է կատարվի 5%-ին համարժեք վճարում, նաև ուշացման յուրաքանչյուր օրվա համար տուգանք բյուջեից թող գանձվի քաղաքացու վճարները կատարելու համար։ Մենք այսօր ունենք բազմաթիվ դեպքեր, երբ քաղաքացիների գումարները, որոնք տանում են գործատուից, որ պետք է կամուրջ հաշվին նստի և կամուրջ հաշվից գնա այդ անձի կենսաթոշակային հաշվին, գումարները բյուջեից ուշանում են, ով է սրա համար պատասխանատու։ Դորեն թող բյուջեն էլ պատասխանատվություն կրի, օրեկան, չգիտեմ, 0.15%, ինչպես որ այլ դեպքերում գործատուի նկատմամբ է կիրառվում, և գնա քաղաքացու հաշվի, գնա քաղաքացու համար կուտակում ձևավորվի։ Ասացիս իմաստը հետևյալն է, վերջին էս ասացիս իմաստը, որ մենք խնդիրները պետք է համակարգի մեջ քննարկենք, նորից հատվածականություն ենք արել, հարկային տեսակետից բերվել է մի
ուղություն, մի փոփոխություն, որը փոխում է հարկային քաղաքականության փիլիսոփայությունը, առանց հարկային ընդհանուր օրենսդրությանը վերանայելու, ինչը շատ կարևոր փոփոխություն էր պետք է տեղի ունենա ապագայում, երկրորդը սոցիալական ոլորտում նորից քաղաքականության մեջ ինչ-որ մանր-մունր ճշգրտումներ է կատարում առանց ընդհանուր պատկերի ներքո։ Ես դեմ եմ այս փոփոխությանը։ Սկզբից ասել էլի։